Քաղաքականություն է վերադառնում Երևանի նախկին քաղաքապետ Ալբերտ Բազայանը։ Կողքին գաղափարակիցներն են, որոնց հետ ձևավորում է նոր շարժում։ Այս ֆորմատը, որ ձևավորվել է, դա մեծագույն հաղթանակներից մեկն է, որը պետք է նախադեպ դառնա մեր ժողովրդի համար և առհասարակ քաղաքական ուժերի համար, որ տարբեր հայացքներ ունեցող անձինք կարող են մեկ նպատակի համար միավորվել։ Շարժումն ուզում է հայրենակիցներին իրենց օրինակով համախմբել, ձևավորելու են մեկ միասնական համահայկական դաշինք։ Որոշել են մարզեր մեկնել, կենտրոններ բացել, հետո երբ մարդիկ վստահ են իրենց, կոչ են անելու ոտքի կանգնել ու անհնազանդության ակցիաներով գահանկեց անել իշխանություններին։ Ներքևից համախմբելու միտումն է, և այս նախաձեռնությունը առաջին հերթին հենց փորձելու է դրան նպաստել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք մտահոգ են, որոնք գիտակցում են, սկսեն կազմակերպել։ Իրենց պնդմամբ ձևավորելու են ժամանակավոր կառավարություն, հետո ընտրություններ կանցկացնեն։ Նիկոլ Փաշինյանը և իր թիմը անընդհատ վախեցնում են մեր ժողովրդին նախկինների վերադարձով։ Նախկինները թողեցին ժառանգություն Նիկոլ Փաշինյանին, 42,000 քառակուսի կիլոմետր Հայաստան ու Արցախ միասնական։ Այսօր Նիկոլ Փաշինյանի օրոք մենք ունենք տարանջատված Հայաստան և Արցախ, մեր միջև թուրքն է մտել 29,000 քառակուսի կիլոմետր Հայաստան և ընդամենը 2,200 քառակուսի կիլոմետր Արցախ։ Վստահեցնում են, երբ գան իշխանության, բազմավեկտոր քաղաքականություն են վարելու, առաջնորդվելով հայկական շահով։ Որևէ կերպ չեն պատկերացնում Թուրքիայի հետ սահմանները բացելը։ Պնդում են, եթե հանրաքվե լինի, իրենց հետ համակարծիք կլինի Հայաստանի քաղաքացիների մեծ մասը։ Պետք է լինի բացարձակ, անվերապահ և ճշգրիտ հանրաքվե, տեսնենք, հայ ժողովրդի ո՞ր մասն է, որ համաձայն է այդպիսի նենք ոսոխի հետ ունենալ փոխթափանցված սահման, որը նպաստելու է հիմնականում նրան, որ կլվի և ուժազուրկ լինի Հայաստանը, քանի որ եթե անգամ պետք է բացվի մեր սահմանը, ապա դրան պետք է նախորդեն տարիներով ծրագրեր իրականացված։ Հուլիսի 25-ին նոր ձևավորվող շարժումը կամավորականների, աշխարհազորայինների, պահեստազորի զինծառայողների հետ համաժողով է անելու։ Խոսքը քաղաքական իշխանություն։ Գանը Մովսիսյան, Արաքել Օհանյան, Հայլուր։